Արեմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Վանի մեջ հայտնաբերված են հողե աղյուսները եւ ցեխե շինված հազարամյա բարիսկներ։ Այսօր մեր ազգը կանգնած է դժվարին փորձության առաջ։ Արցախի թեմի առաջնորդը ըստապության գոչ ուղղած է։ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիա զսկուշացնեն Բաքուն եւ Անկարան։ Հայաստանին արդեն պիտի չհարցնեն։ Պատերազմին ետք Արցախի մեջ բացված Մարաշլյան արվեստանոցը կշարունակի զարայել ազգային դարազի հանրայնացման գործին։ Ախալքալաքի մեջ Ջիվանիի անվան այգին մեջ վերականգնման աշխատանքները սկսած են։ Մշակույթը Արևմտյան Հայաստանի մեջ։ Գառնո քաղաքակլուխի գնոջ շքեղ հագուստը։ Աճակցինք Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանին։ Արևմտյան Հայաստանի Վան նահանգին մեջ գտնվող արեղձվածներով հարուստ ձեռնագի փլուրին մեջ, որ միշտ զարմանք առաջացուցած է հնեապաններու մոտ, իր ճարտարապետական գարույցներով, վերջերս հայտնաբերված են հազարամյակներ շարունակ անվնաս պահպանված աղյուսներ։ Ցեխաշեն աղյուսներն օգտագործված են 4 մետրնոց քարե բարիսպը 2 մետրով երկընցնելու համար։ Հնագիտական բեղումներու ղեկավար պրոֆեսոր դոկտոր Չավուշօղլու նշած է. Ներսեն եւ դուրսեն սրբադաշ քարերով պատված բադերը երկընցուցած են ցեխաշեն աղյուսներով։ Մեր գդարած բազմաթիվ բեղումներու ընթացքին առաջին անգամ կտեսնենք, որ բարիսները երկընցված են այսպիսի շինանույթով։ Այս հայտնագործությունը մեզի համար շատ կարևոր էր, քանի որ ցեխաշեն աղյուսները պատրաստված են շատ ամուր եւ մինչեւ այսօր մնացած են ամբողջական։ Արցախի թեմի առաջնորդ Վրդանես Եպիսկոպոս Աբրահամյան անդրադարձած է Արցախի շուրջ ստեղծված իրավիճակին եւ ըստապության գոչ ուղաց։ Աշխարհակաղակական հարաբոփող այս օրերուն բոլորիս մտածումները եւ անհանգստությունները բնականորեն կետրոնացած են աշխարհի ալեգոտ ծովին մեջ նավարգող փոքր նավիմը եւ անոր մագույգին վրա։ Հայաստան եւ Արցախ, ահա այդ նավը եւ անոր փրկության մագույգը, նշած է ան։ Մեր մեջ այնքան խոր արմադագալած է անդարբերության գործանարար մեղքը, որ մեր երկրի մասնադումը ցավ կպատճառի միայն այդ մասի բնագիչներուն եւ խումբը հայրենասեր ու գիտագիտ մարդոց։ Մեծ հաշվով այնքան փթացած ենք, որ պատրաստ ենք նույնիսկ այնքան թանկ քինով ազատագրված Արցախը սկուտեղի վրա մատուցել թշնամիին, իքին մեր խաղաղ եւ աբահով կյանքին։ Նշած է հոգեոր առաջնորդը, ավելցնելով, որ այսօր թշնամին կփորձե վերջնական գերբով խլել մեր փրկության մագույգը, Արցախը եւ հետո մասնադել փուն նավը։ Արցախին առնչվող որևէ զարգացում կգտնվի Արևմտյան Հայաստանի ուշադրության ներքո։ Մենք նույնպես կոչ կուղենք համայն աշխարհի դարակիր հայության համախմբվել եւ մեր իրավունքներու պահպանմամբ ու միջազգային քերդերություններու աստեցությամբ ազատագրել Արևմտյան Հայաստանի բնիկ տարածքները, այսպիսով ազատագրելով Արցախն ու մյուս բռնազավթված տարածքները։ Մենք ունենք ճանչծված պետություն եւ բարդավոր ենք դեր կանգնել մեր իրավունքներուն։ Ֆրանսիա եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները ամենաբարձր մագարտակով հայտարարեցին, որ Հայաստանի թեմ հարցակման հեղինակը Ռուսիա է։ Իսկ Բաքվին եւ Անկարային կսպառնան ոչ միայն երկրորդական բաժամիջոցներով, եթե օգնեն Պուտինին։ Հարավային Կովկասի պատերազմին Ռուսիա հանցակցության մասին Փարիզի եւ Վաշինգտոնի հայտարարություններն աննախադեպ են։ Այս Նենսի Փելոսի Երևանյան հայտարարության շարունակությունն է, երբ ան Հայաստանը դրավ Ուկրաինայի եւ Թայվանի հետ նույն հարթության վրա։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու եւ Ֆրանսիայի հայտարարությունները ցույց կտան, որ անոնք ունին բավարար միջոց հագաստելու Ռուսիա նոր հարաճխաղացման դարաշրջանին մեջ, նույնիսկ առանց կողմերու գարձիկը հաշվի առնելու։ Բադահագան չէ, որ Ալիև գսե, թե սեպտեմբերի 13-14-ին սահմանին փախումները գասեցված են Ռուսիա կողմը, թեև Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ Հայաստան կբնթեն, որ այն դեղի ունեցած է Վաշինգտոնի չանքերով։ Ըստ փորձագետներու, թեր հայտնի չէ, թե ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգներ հաջողած է գասեցնել Զանգեզուրի միջանցքը ուժով ջեղկելու ծրագիրը։ Արևմտյան Հայաստանը բազմիցս հանդես եկած է Ադրբեջանի հարցագումը թադաբարդող հայտարարություններով, միաժամանակ նշելով, որ այն ինչ որ դեղի ունեցավ սեպտեմբեր ամսուն, ոչ թե սահմանային հարցագում էր, այլ իրական պատերազմ։
Մենք բարձր կքնահանենք Ամերիկայի Միացյալ Նահանգներու ճանկերը Հայաստանի Հանրապետության այս դժվարին իրավիճակին մեջ օգնելու հարցին մեջ, սակայն որևէ հայտարարության զուգահեռ պետք է հաշվի առնենք, որ Ռուսիա Հայաստանի Հանրապետության ռազմավարական ճաշնագիծը կհանդիսանա այս պահուն, եւ շատ հավանական է, որ կան ռազմավարական խնդիրներ, որոնց հանրությունը դեղյակ չէ եւ անոր պատճառով են Ռուսիա ուղված արձականքներն այս կան սուր։ Այնուամենայնիվ, Ֆրանսա հայերու ցեղասպանության ժամանակ ջանցած է Հայաստանի Հանրապետությունը Արևմտյան Հայաստանի տարածքին եւ ստորագրած Սևրի ճաշնակիրը։ Անչի հանդիսանար խորհրդային պայմանագրերու գոմ զորս 70 տարի շարունակ դադարդած է ուստի եկած է Ֆրանսայի ժամանակը։ Նայիլ իր պատմության եւ աշխատիլ Արևմտյան Հայաստանի հետ միջազգային իրավունքը գիրառելու համար։ Արդեն 1 տարի է իվեր Ստեփանագերդի մեջ իր կորձունեությունը գծավալ է Մարաշլյան լուսանգարչական արվեստանոցի մասնաճյուղը։ Արվեստանոցի հիմնադիր Էմմա Մարաշլյան նշած է, որ Արցախի մեջ արվեստանոցի բացումը նպատակ ուներ ստեղծել այնպիսի միջավայրը, ուր հնարավորություն պիտի ստեղծվեր ալ ավելի մոդիգեն ճանոթանալ հայկական դարազին։ Նպատակները ներ ազգային լուսանգարչության ստեղծումը, որուն միջոցով մեր ներդրումը կգրնանք ունենալ ազգային ավանդական արժեքներու պահպանման եւ հանրայնացման կորձին մեջ։ Գցանգայինք արվեստանոցը փանալ Շուշիի մեջ։ Բավական հետաքրքրական մտահղացումներ ունեինք անոր հետ կապված եւ արդեն սկսած էինք աշխատանքները։ 44-օրյա պատերազմեն յետ իմ բոլոր հույսերս, երազանքներս կարծես իջիք դարձան։ Բադերազմեն յետք շատ արագ որոշում գայացուցինք եւ արվեստանոցը բացինք Ստեփանագերդի մեջ։ Գլխավորաբար այցելուները ստեփանագերցիներ են, սակայն գուքան նաեւ Արցախի մյուս բնակավայրեր են, փանը որ կարելի է համարել անոնց ներդրումը մեր ազգային հակուստը ներգայացնելու եւ հանրայնացնելու կորձին մեջ։ Լուսանգարվելու համար գլխավորաբար կներգայացնենք Արցախյան դարազը։ Ամեն անգամ նոր դարաս գավելցնենք, որբեսի ավելի հետաքրքրական ըլլա։ Պատմած է Էմմա Մարաշլյան։ Ուրախալի է տեսնել, թե ինչպես կհանրայնացվի Արևմտյան Հայաստանի դարբեր դարաշրջաններում բնորոշ ազգային հակուստը Արցախի մեջ։ Արևմտյան Հայաստանը գողջունե այս նախաձեռնությունը եւ հաջող ընթացք կցանկա։ Ախալքալակի մեջ մեկնարկած են Ջիվանիի այգի վերականգնման աշխատանքները, որ ավելի հայտնի է որպես Մնդոյի այգի։ Այքի քարե ցանգաբադը վերացված է, տարածքն ազատած են ծառերը եւ թուփերը։ Ընդհանուր ծախսի 82.2%-ը pedagan, իսկ 17.8%-ը դեղական բյուջեի ներդրումն է։ Աշխատանքները պիտի իրականացվին երկու հանքրվանով։ Նախագիծին համաձայն այքի տարածքը պիտի բարեկարգվի, գետրոնը պիտի դեղատրվին շադրվան, սրճարան, նաեւ պիտի դեղատրվին նոր նստարաններ, աղբամաններ, քեղեցիկ երկհարգանի ցայտաղբյուր, պիտի գազմագերբվի քիշերային լուսավորություն։ Այքին մեջ դեղ պիտի գտնե մանգական խաղավայրը։ Այքի երկայնքով հեծանվային ճանապարհ պիտի առանձնացվի։ Այքի ընդհանուր տարածքը 2904 քառակուսի մետր է։ Գարինի դարազը սովորաբար կփնորոշվի մուգ կաբույտ կամ գարմիր թավշյա փաճկոնով կամ սկեստով, վրան երկար գրգին թավշյա գարմիր կոկնոց, ասեղնակործ բուդա նշանախշերով։ Այս կվերապերի միջին խավին, իսկ վերնախավը բնականաբար գրած է ավելի հարուստ համթերց։ Գարինի քաղաքակլուխի գնոջ հակուստը անոր վար աբացույցն է։ Թավշյա մեդաքսե երկար վերարգուն ծայրե ծայր պատված է մեդաղաթել ոսկյա ասեղնակորձությամբ, դագի սկեստը նույնպես ամբողջովին ասեղնակորձ է։ Նախշերուն մեջ կառանցնան վիշապի պատկերները։ Նմուշը գբատկանի 19-րդ դարու վերջին գբահվի Հայաստանի պատմության թանգարանին մեջ։ Արևմտյան Հայաստանի հերուստագայանը հավատարիմ մնալով իր սկզբունքներուն եւ հերուստատիտողին գշարունակե իր անխափան աշխատանքը նոր մոդեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հերուստագայանը ինքնակովաստով չի զբաղիր։ Անոր միջոցով գհերարցակվին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմության ներգային եւ աբակային վերաբերող քաղաքական եւ այլ բնույթի, ինչպես նաեւ դարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մենք թափանցիկ եւ հասանելի ģերբով կներգայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի, Գարավարության, Ազգային ժողովի եւ մյուս կառույցներու կորձունեությունը։ Սիրելի հայրենագիցներ, ծեր աջակցությամբ մեր հերուստագայանի հնարավորությունները ալ ավելի բիդի ընդլայնին եւ ամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Այժմ միասին ունգընտրենք Աշուխ Հավասի «Ախ մի անգամ էլ զիջեիր» երգը Ալվարդ Պողոսյանի գադարմամբ։ Thank you.
մել զիչե իր սիրուհիս կեզ բանասեի, նորից աչկուն կտ գովեի, սիրուն անմանասեի, ծաղկադալար սարին աման, ծոցիտ կորաստանասեի, բլբուլին կարոնով տանջով, բարդով բարդարանասեի. Այսկան էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։